Բարձր զարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Այսօր իմ հյուրն է Էդգար Ղազարյանը, Լեհաստանում Հայաստանի նախկին դեսպան։ Շնորհակալ եմ, պարոն Ղազարյան, մեզ հյուրն կարելու համար։ Ես հետևում էի օրս ձեր Facebook-յան ուղի եթերին, որ արել եք Տիգրան Աշեն գյուղից, հայտնի ադրբեջաներենով Քյարքի կոչվող բնակավայրը։ Հետաքրքիրը, որ տեսեք, իշխանությունները մեզ փորձում են համոզել, որ դրանք ադրբեջանական տարածքներ են, որ եկեք համաձայնենք, շատ հանգիստ տանք, որևէ խնդիր չկա։ Հաղորդումից առաջ էլ մենք խոսում ենք, դուք հետաքրքիր մեկնաբանություններ ունեք, նաև պատմական փաստեր ունեք այդ կոնկրետ այդ համայնքի վերաբերյալ, խնդրեմ ասեք, ինչքանով է դա ադրբեջանական տարածք և ինչքանով է ճիշտ այսօր դա այդպես համարվում։ Դա ադրբեջանի հետ ոչ մի կապ չունի, ուղղակի քանի որ այսօր Հայաստանը ղեկավարում է հայ ժողովրդի ամենամեծ թշնամին և Հայաստանի իշխանությունները թշնամաբար են տրամադրված հայ ժողովրդի հանդեպ, դրանք փորձում են իրենց իշխանության մնալու ժամանակահատվածում հնարավորինս մեծ վնաս պատճառեն հայ ժողովրդին, կործանեն լուսավոր մարդկանց կյանքեր և Հայաստանի մեր հայրենիքի մի զգալի հատվածը տարբեր առիթներով, տարբեր ձևերով, բոլոր հնարավոր դրսևորումներով հանձնել թշնամուն։ Հիմա ինչ վերաբերում է կոնկրետ Տիգրան, նախ բանակցային գործընթացին, չէ՞, որ հիմա խոսվում է և հրապարակի վրա դրվում են փաստաթղթեր և վարչապետը չի հերքում այդ փաստաթղթերի գոյության մասին, նույնիսկ ասում է, որ ինքը պատրաստ է ստորագրել այդ փաստաթղթերը, որի մասին մենք իմանում ենք ոչ ֆորմալ ճանապարհներով, այսինքն առաջի տեղեկատվության աղբյուրը եղել է Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան։ Հիմա տեսեք ինչ է ստացվում, ինչի է գաղտնի պահում հասարակությունը, ընդհանրապես պետական գաղտնիքի իմաստը կայանում է դրանում, որպիսի թշնամին տեղեկացված չլինի դրա մասին և չվնասվի մեր ազգի, մեր պետության շահերը։ Եթե դու թշնամու հետ ես բանակցում, այսինքն ինքը հավասա, եթե չեմ ասում, քեզնից ավել տեղեկացված է այդ մասին, էլ ի՞նչ գաղտնիքի մասին է խոսքը, ստացվում է, որ դու գաղտնի ես պահում քո հասարակությունից, այսինքն քո թշնամին քո հասարակությունն է, որովհետև իրականության մեջ դու պետք է քո հասարակությանը, որում հասարակություն ասելով ես նկատում եմ ոչ միայն բաց լայվեր, քննարկումներ, այլ գոնե ազգային ժողովում, գոնե այսինքն խորհրդարանական կառավարման երկրում, գոնե ազգային ժողովում, գոնե ազգային ժողովի փակ նիստերում, չեմ ասում քաղաքական կուսակցությունների հետ, հասարակական շրջանակների հետ, կոմպետենտ մարդկանց հետ, քննարկումներ պատմաբանների հետ, որոնք նաև կօգնեն իրենց որոշումների կայացման հարցում։ Իսկ այդ մարդիկ նույնիսկ ոչ թե իշխանության ներսում, իշխանության ներսում կա գաղտնիության վիճակ, այսինքն արտաքին գործերի նախարարը, որը պատասխանատու է արտաքին քաղաքականության համար, տեղյակ չի, թե ինչ է բանակցում Հայաստանի վարչապետը Հայաստանի սահմանների փոփոխության կամ սահմանների ճշգրտման եւ այլ հարցերով։ Նման խայտառակ իրավիճակ ուղղակի չի կարելի պատկերացնել։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ այդ տարածաշրջանին, նախ ասեմ ձեզ, որ այդ գյուղը, նույնիսկ որպես ադրբեջանական գյուղ, խորթային Հայաստանում եւ խորթային Ադրբեջանում գոյություն չի ունեցել։ Այսինքն երբ որ խորթային պետությունների կազմավորման սկզբը։ Այո, այսինքն եւ դա պատմական գյուղ չի, այնտեղ ինչ որ պատմական հուշարձաններ գոյություն չունեն, պատմական բնակատեղի չի եղել, ոչ հայերի համար, ոչ ադրբեջանցիների, ԱՄՆ-ի տարածք է եղել ժամանակին։ Իսկ այն պահը, երբ որ Հայաստանում հաստատվել են խորթային կարգեր կամ Ադրբեջանում խորթային կարգեր, այդպիսի անվանումով բնակավայր, բնակատեղի գոյություն չի ունեցել։ Դա առաջ է եկել, իհայտ է եկել 50-ական թվականներին, երբ որ Ադրբեջանի հիմիկվա նախագահի հայրը Հեյդար Ալիևը, որը Սովետական Միության Անվտանգության Ծառայության գեներալ-մայորը եւ եղել է խորթային միության կոմունիստական կուսակցության կենտրոնական բյուրոյի անդամ եւ իր ամբողջ պաշտոնավարման շրջանում հակահայկական քաղաքականություն ավարել եւ Նախիջևանի հարցով եւ Արցախի հարցով եւ Սյունիքի հարցով, նա այն պահին, երբ որ ստեղծվել է այդ ճանապարհը Վայոց ձորը, Սյունիքը, Արցախը, Երևանին կապող, Հայաստանի մյուս շրջաներին կապող, արհեստականորեն բերել ստեղծել են այդ բնակատեղին, դա մեծ բնակավայր չի, այսինքն այնտեղ նույնիսկ ադրբեջանցների բնակության եղած ժամանակաշրջանում մի 25-30 մաքսիմում ընտանիք է այնտեղ ապրել, այսինքն զուտ խորհրդանշական իմաստով վերել են մի քանի հոգու բնակեցրել են, սուբսիդավորել են, որովհետև գյուղատնտեսության համար էլ ես իմիջ երևելի պայմաններ չկան այնտեղ ապրելու, գործնեցան ծավալը, այնքան որ սուբսիդավորել են, որ այնտեղ ադրբեջանցիներ բնակվեն, որպեսզի նրանք վերահսկողություն ունենան այն ճանապարհի վրա,
Որը որ Երևանը կապում է Արարատյան դաշտավայրը կապում է Վայոց ձորի Սյունիքի Արցախի հետ եւ այլն։ Եվ այդ նպատակով էլ իրանք օգտագործել են, ես իմ այդ ուղի եթերում էլ ասացի, որ իմ մանկության հուշերում Քյարքին դա ավտովթարների վայր էր, այսինքն ինչ որ ժամանակ առ ժամանակ Վայոց ձորում խոսում են, որ Քյարքում վթարային մարդիկ են մահացել, Քյարքում մեկի մեքենան գլորվել է ձորը, Քյարքում ավտոբուս է շուռեկի։ Հետո խոսում էին, որ չգիտեմ, դիզվարելիք էին ծփում ճանապարհին, ավտոյուղեր էին լստում ճանապարհին, լվացքի փոշի էին գիշերով լստում ճանապարհին, որպեսզի մեր մեքենաները անդադ վթարի ենթարկվեն եւ ընդեղով չերթևեկեն եւ այլն, ասես խնդիրներ այդ եղել միշտ արհեստականորեն դա ստեղծված։ Եվ երբ որ Արցախյան շարժումը սկսել էր 80-ական թվականներին եւ համատարած եւ ադրբեջանից էին մեր հայրենակիցները գալի Հայաստան ավելի մեծ թվով եւ Հայաստանից էին ադրբեջանցիները գնում, այդ քարքի գյուղի բնակիչները գնացել են Նախիջևան եւ այնտեղ նաեւ կոնֆլիկտ է եղել, փոքր զինվորական հակամարտություն եւ Տիգրան անունով մի ազատամարտիկ է զոհվել։ Եվ այդ գյուղը դրա համար վերանվանվել է որպես Տիգրանաշեն։ Եվ դրանից հետո, երբ որ Հայաստանում արդեն ընդունվել է սահմանադրությունը 95 թվականին, ընդունվել է վարչատարածքային բաժանման մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, այդ բնակավայրը որպես Արարատի մարզի Պաուլ Սևակ համայնքի մի բնակավայր Տիգրանաշեն ներառված է Հայաստանի Հանրապետության վարչատարածքային կառուցվածքում եւ նկարագրված է համապատասխան օրենքով։ Հետեւաբար վերցնել ու խոսել մեր երկրի սահմանադրությամբ համագրված սահմաններում, մեր երկրի տարածքներ ինչ որ մեկի նվերներ տալու մասին, դա կարող անել միայն հայ ժողովրդի թշնամին, որը այսօր ղեկավարում է։ Բայց հիմա պարոն Ղազարյան, այսպես հանգիստ ասում ենք, բայց հիմա քաղաքական ուժերը, ընդդիմադիր ուժերի մասին է խոսքը, որը այդպես ակնառու քայլ չեն ձեռնարկում, որովհետև ակնհայտ է, որ Փաշինյանը հանձնելու է այդ ամեն ինչը։ Ու չի կարանա հանձնել, միչև հունիսի 20-ին ինքը շտապում է ստորագրել, հիմա որ ստորագրես մեր պետության վրա ինչ-որ բաներ են մնալու, պարտավոր է ստորագրել, եւ եթե ստորագրել, հիմա ասեք թե ոչ թե հիմիկվա իր ստորագրածները նայեք, դրանք բոլորը դեկլարացիա հայտարարություններ են ընդամենը, ոչ մի իրավական փաստաթուղթ, այսինքն միջազգային պայմանագիր, որը պետք է անցնի ներպետական վավերացման գործընթաց եւ որը ենթադրի պարտավորություն պետության առջեւ, գոյություն չունի։ Մինչեւ հիմիկվա ստորագրված փաստաթղթերը կոչվում են հայտարարություն եւ դրանք պարտավորություններ են միայն այն մարդու համար, ով որ այդ փաստաթուղթը ստորագրել է, այսինքն քանի ինքը իշխանության ունի իշխանական լծակներ, բնականաբար իր ստորագրած հայտարարությունները կյանքի է կոչում։ Բայց իրավական իմաստով դրանք ոչ մի իրավական ուժ չունեն եւ մեր պետության համար որևէ իրավական հետևանքներ իշխանության փոփոխության դեպքում չեն կարող առաջացնել։ Եվ ի՞նչն է հետաքրքիր, որ հենց այդ նույն փաստաթղթերում ստորագրված Ադրբեջանի պարտավորությունները չեն կատարվում, բայց Հայաստանն իր պարտավորությունները 1 րոպեի ճշգրտությամբ կատարում է։ Նույն նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ է, չէ՞, գրված, որ պետք է գերիները եւ այլ պահվող անձինք անհապաղ վերադարձվեն։ Եվ հիմա այսօր Հայաստանում ադրբեջանցի գերի գոյություն չունի, Հայաստանը նույնիսկ ադրբեջանի դատապարտված ադրբեջանցի պատերազմի շատ 16 թվականներին, 17 թվականներին այդ դիվերսանտներ, որոնք եկել էին մեր երիտասարդ պատանուց սպանել էին Սմբատցակ, այո, դրանք դատապարտվել են դատանի որոշումով, դատապարտվել են ազատազրկման, մեր իշխանությունները Շուշին հանձնելու շատ մեծ բարեխղճությամբ նրանց ողջ առողջ Շուշիից տեղափոխել են Երևան, Երևանից էլ առանց դատավճռի, առանց որևէ բանի նստացին օթանավը ճանապարհեցին Բաքու։ Հիմա պատկերացնում եք Հայաստանի քաղաքացի մի դատապարտյալի բանդից ազատ են, նույնիսկ իր հարազատները տեսակություն թույլ չեն տալի մարդիկ ունենան։ Իսկ նրանք ադրբեջանցիների վերահսան, բայց սա ի՞նչ է նշում, սա նշանակում է, որ Փաշինյանի համար առնվազն պետությունը այլևս գոյություն չունի, այսինքն առանց դատարանի որոշման ինչ որ գործողություններ են անում, սահմանադրությամբ ամրագրված է, որ Հայաստանի տարածքների սահմանների փոփոխություն չի կարող լինել առանց հանրաքվեի հանրության որոշման, ինստանցիաներ կան, կառույցներ կան, ինստիտուտներ կան, դրա համար պատասխանատու Փաշինյանը որոշում է սահմանները փոխում, այսինքն պետությունը հիմա դադարում է, դադարել է գոյություն ունենալ այն ընթացքում, ինչ Փաշինյանը գործում է։ Բացի դրանից, որ մեր պետականությունը այո վտանգված է եւ դադարել է գոյություն ունենալուց, մնացած ինչ որ մենք ունենք պետական ինչ որ փլատակներ, դա էլ ղեկավարում է հայ ժողովրդի ամենամեծ ճշնամին, որը իրականացնում է Ադրբեջանի նախագահի ուղիղ հանձնարարությունները։ Տեսեք, հիմա հաստատվում են, որ ուղիղ շփումներ չէ գոյություն ունեն Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ այդ
հայտարարություն կոչված նոր կապիտուլյացիոն փաստաթղթի ստորագրման շուրջ։ Բայց ոչ մի խոսք, ոչ մի բառ անգամ հիմա չի քննարկվում մեր գերիների վերադարձի մասին։ Այսինքն ասում են, որ հայկական կողմը ադրբեջանցիների հետ շփումներ ունի, բայց գերիների թեմա չի քննարկվում։ Եվ ընդհանրապես այդ կարգի հարցերը Հայաստանում առաջանում եւ մարում են սպոնտան ինչ-որ իրադարձությունների կապակցությամբ։ Այսինքն մի հատ դատարկ օթանավ Բաքվից եկավ Երևան, որ Մուրադովն ասաց, որ այստեղ գերիների հարցեր չկան, ես էի Մութանովը գնացել էի Բաքու, հիմա վերադարձել եմ Երևան։ Բայց ինչա թե վարչապետի մամուլի խոսնակի տարածած կեղծ տեղեկատվության եւ ազգային ժողովի փոխնախագահի մարդկանց մոտ հասարակության մոտ սպասումներ ձևավորվեց, գնացին օթանավական, տեսան, որ ոչ մի գերիներ չի եկել։ Մի քանի օր, 3-4 օր շարունակ այդ թման մնաց հանրային կյանքի օրակարգում։ Քննարկումներ, մամուլի ասուլիսներ, ազգային ժողովի խոսում մոռացան դրա մասին, բայց այդ մարդիկ ոչ մի մնաց են Բաքվում, այլ օրը մեկին դատում են։ Իսկ նրանց վերադարձի դրույթը ամրագրված է նոյեմբերի 9-ի հայտարարության 8-րդ կետում։ Հիմա հարց կար առաջանա, չէ՞, եթե Ադրբեջանը իր կողմից ստորագրած պարտավորությունները չի կատարում, Հայաստան ինչի մասին է խոսում։ Պիտի ասեմ, գնագործերի դերիշ միջանցկելիշ տրանսպորտային հաղորդակցություններիշ մնացած բաներ, եթե դու պարտավորությունների քո մասը ընդ որում, որը ամենա կարևորն է հումանիստական տեսանկյունից, մարդկային կյանքերի, մարդկային ճակատագրերի առաջնում, կամ հենց ասենք թե մեր զոհված ծառայողների մարմինների հանձնումը, այսօր Արցախի հրկարարական ուժերն են գնում դա անում, նորմալ Հայաստան իշխանությունների պարագայով այդ ֆունկցիան պետք է դրվել հենց Ադրբեջանի վրա։ Իրանք պետք է մեր ցուցակը պիտի տային, ասեն, մինչև մեր վերջի զոհվածի աճունը, մասունքները համապատասխան փորձակնությամբ հաստատումով մեզ չհանձնեք, համաձայնագրի ուրիշ ոչ մի կետի մասին մենք ձեր հետ չենք խոսում, որովհետև դա հենց ամրագրված է նոյեմբերի 9-ի փաստաթղթում։ Բայց այսօր հենց մի հատ էլ ադրբեջանցիների կողմից ժեստ համարում, որ իրանք թույլատրվում են, որ մեր փրկարարները մտնեն այնտեղ գործողություններ անեն, հենց որոշ դեպքերում խոչընդոտներ են ստեղծում, որոշ դեպքերում չեն ստեղծում։ Ազան, հիմա դուք հետաքրքիր դիտարկումներ եք անում, ըստ էության բոլորի համար հասկանալի է, որ Ադրբեջանը իր պարտավորությունները չի անում եւ այս պայի դրությամբ առաջիկայում էլ չի անելու։ Բայց ինչն է ստիպում Փաշինյանին, ունենալով այսպիսի խաղակարդ, օրինակ գերիները, որ մնացել են Ադրբեջանում, ինքը կարող է դա, ինչպես դուք նշեցիք, ասել, գնացեք ձեր գործին, դուք չեք անում ձեր պարտավորությունը, մենք էլ որոշակի մասը արել ենք, հիմա չենք անում, միջև դուք ձեր պարտավորությունը չանեք։ Ինչն է ստիպում Փաշինյանին չխաղացնել այս խաղակարդը եւ հլու հնազանդ անել բոլոր հրանգները, որոնք գալիս են Ադրբեջանից։ Նախ առաջին Փաշինյանովը այդ կիսագրագետ, տգետ, անփորձ, անպատասխանատու մի արարած։ Նա ինչ գիտի, ինչ բանա պետական կառավարում, ինչ բանա դիվանագիտական հարաբերություններ, ինչ բանա դիվանագիտական փաստաթուղթ, ինչա նշանակում բանակցություն։ Տեղով մի կոնֆլիկտային խառը բնավորությամբ խիստ էմոցիոնալ պահիտակ որոշումներ կայացնող, որոշումները անմիտ, դատողությունները սուտ, էտա Փաշինյանը։ Նրանից ոնց կարելի է նորմալ բան ակնկալել։ Թե բայց ոնե իրեն մեղադրում են Բոլքյան Սանդերը նա իրեն հենց Ադրբեջանի նախագահի է։ Դրանք դրանք համատելու բաներ չէ։ Տեսեք, հիմա նա օգտվում է, չէ՞, վիճակից։ Նա ասում է, ես մեր թշնամիներից ավելի գրագետ եմ տղան ես։ Ես Մոսկվայում համասանական կրթություն եմ ստացել, ասպիրանտուրայում ավարտել։ Դու որտե՞ղ ես սովորել։ Ես Ադրբեջանի նավթային ընկերություն եմ ղեկավարել, վարչապետ եմ եղել, նոր եմ դարձել նախագահ, այսքան տարի նախագահ եմ։ Դու ով ես։ Կարա չէ, հենց միայն մարդկային իմաստով նրա վրա այդ ազդեցությունն ունենա, ինչը չէր կարող անել, ենթադրենք, մեր նախորդ ղեկավարների պարագայում։ Դրա հետ միասին նաև այս պատերազմի հետևանքները, որ ստորացրեն, նվաստացրեն նրան փաստաթուղթը, ստորագրել տարեկցե պաշտպանության նախարարության բունկերը 4 օր նստել էր ուղի եթերում, ձեռ էր առնում։ Բայց հիմա դուք ո՞նց եք պատկերացնում, որ նա հավասարը հավասարի այդ փորձի բանակցել։ Բայց դրա համար ենք ասում, որ հենց առաջի օրվանից նա պետք է ուղղակի վռնդվեր իշխանությունից, որպեսզի նրա փոխարեն կար Հայաստանի մի նորմալ ղեկավար, որը կարողանար գոնե այս ավիրակների մեջ, այս ամբողջ կորուստներից հետո փրկել մեր երկիրը։ Բայց նա մնացել է, շարունակում է ղեկավարել եւ օրական, այո, նրա առաջին շթուկ դնում նա ստորագրում է։ Ես ամենայն վստահությամբ եմ ասում, որ նա նոյեմբերի 9-ի փաստաթուղթը կարդացել է ստորագրելուց հետո, եթե իհարկե կարդացել է։ Դուք պատկերացնու՞մ եք, ասենք նրան այդ փաստաթուղթը տային, ինքը կարդալ ասել, ես չեմ ստորագրում։ Ես չեմ պատկերացնում։ Դրա համար այդ նույն վիճակում նա հիմա է, ի՞նչն է փոխվել իրա։ Խելքն է ավելացել, շնորհքն է ավելացել, ուժերն է կենտրոնա, հակառակ ավելի վատ վիճակում է գտնվում։ Դրա համար այդ փորձանքից մի օր շուտ պետք է ազատվել, որպեսզի մենք կարողանանք մեր նվազագույն փորձանքը ընտրություններ ա կազմակերպել։ Բայց այդ եմ ասում։ Օ, այն ըստ էլ օրակարգ է որոշում։
Իսկ ընտրությունը ինչի համար է կազմակերպում։ Իշխանությունը հանձնելու համար։ Ոչ, ընտրությունը կազմակերպում է իշխանությունը պահելու համար։ Դրա համար ակնհայտ է, որ ամենավերջի կեղծիկները իրականացնելու է։ Ընտրությունը ո՞նց է կազմակերպել։ Հանցավոր համաձայնության գալով, ենթադրյալ հանցագործություն անելով Հանրապետության նախագահի, ԲՀԿ և Լուսավոր Հայաստան խմբակցությունների ղեկավարների հետ, ըստ էության տապալել են օրինական ընտրված իշխանությունը, որպեսզի զավթեն ոչ օրինական ճանապարհով ժողովրդի իշխանությունը։ Զավթեն և ինչ անեն, այդ իշխանությունը ծառայեցնեն հայ ժողովրդի ճշնամուն։ Էսի փաստ է։ Եվ հիմա այդ մարդուն ոչ միայն պետք է ընտրությունների միջոցով վռնդել, այլ նույնիսկ չպետք է սպասել դրան, նա հրաժարական է տվել և իրավունքի պաշտոնավարի վարչապետի պաշտոնը, իրավական հիմքերն էլ գոյություն են, որ նա իրավունքի պաշտոնավարի։ Նա Հայաստանի Հանրապետության միակ քաղաքացին է, որին ազգային ժողովը չի ուզում տեսնի վարչապետի պաշտոնում։ Երկու անգամ իր թեկնածությունը քննարկվել ազգային ժողովի դեմ։ Իմ թեկնածությունը չի քննարկվել, ձերը չի քննարկվել, ոչ մի 24 տարեկան քաղաքացու, 25 տարեկան քաղաքացու վերջին 4 տարում Հայաստանում ապրողի թեկնածություն չի քննարկվել բացի Իրանից։ Հիմա ազգային ժողովը չի ուզում Իրան տեսնի վարչապետի պաշտոնում, բայց ինքը կատարում է վարչապետի ֆունկցիաներ այն ծավալով, երբ որ պիտի օրինական ընտրվածներ ազգային ժողովի։ Պարոն Ազան, հիմա դուք դիվանագետ եք եղել, դուք շատ լավ պատկերացում եք այդ միջպետական հարաբերությունների նրբությունները։ Հիմա Ռուսաստանի և Ադրբեջանի համար կարևոր չէ, որ իրենք հնարավոր է առաջիկայում փաստաթուղթ ստորագրեն, հայտարարություն մի մարդու հետ, որը լեգիտիմություն չունի, որ անգամ իր պաշտոնում մնալու իրավունք չունի, այսինքն իրենք չեն գիտակցում, որ այդ հայտարարությունը որևէ դրոշի արժեք չունի։ Ես երեկ գիշեր հենց Facebook-ում մի գրառում եմ արել անգլերենով և ռուսերենով, որ ուղղված էր հենց Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսին և հատկապես Ռուսաստանի դեսպանությանը, որպիսի իրենք խորապես ուսումնասիրեն Հայաստանի օրենսդրությունը և պատշաճ որակի տեղեկանք նախապատրաստեն և իրենց արտգործնախարարության համար և իրենց նախագահի աշխատակազմի համար, որպիսի բացառեն օրինական ընտրված նախագահի կողմից փաստաթուղթ ստորագրել իշխանությունը զավթած ենթադրյալ հանցագործի հետ։ Ես հուսով եմ, որ իրենք դրան լուրջ կվերաբերվեն, որովհետև եթե նման փաստաթուղթ ստորագրվի, հետագայում կարող է դա հենց վիճարկվի իր այդ կարգավիճակից ելնելով։ Երեք Զարթոն կուսակցության ղեկավարությունը և Փաստաբանների պալատի նախագահը դիմում ներկայացրել Հանրապետության գլխավոր դատախազությանը հանցագործության մասին հաղորդում և պարշի, թե ինչ հանգուցալուցում կլինի։ Այսինքն, եթե դատախազությունը գոնե մի անգամ Արթուր Դավթյանի դեպքում մի անգամ կատարի իր սահմանադրական ֆունկցիաները, պարտականությունները և օրինական օբյեկտիվ հիմքերով գնահատի, ակնհայտ է, որ նրանք պետք է ամիջապես քրեական գործ արուցեն, Նիկոլ Փաշինյանին ներգրավեն որպես մեղադրյալ, նրան ձերբակալեն շտաբ և ամիջապես դիմեն դատարան կալանքը որպես խափանման միջոց կիրառելու, որտեղ ենթադրյալ հանցագործը մեծ վտանգ է ներկայացնում ազատության մեջ գտնվելով, հանրային շահին մեծ վտանգ է ներկայացնում։ Ձեր խոսքից ելնելով, եթե Փաշինյանը մնում է որպես վարչապետի ժամանակով պաշտոնակատար, գլխավոր դատախազությունը քրեական գործ չի արուցում, ապա այս ենթադրյալ հանցագործության մասնակիցները դուք համարում եք նախագահին, ընդդիմադիր խմբակցությունների ղեկավարներին, թե խմբակցությունների… Դրանք տարբեր հանցակազմ են, այսինքն նրանք իմ կարծիքով ենթադրյալ հանցագործության մասնակիցներ են իրենց գործողություններով և անգործությամբ ժողովրդի կողմից 2018 թվականին ընտրված օրինական իշխանությունը տապալելու ենթադրյալ հանցագործություններով, իսկ Նիկոլ Փաշինյանը նաև ենթադրյալ հանցագործություն է կատարել, վարչապետի լիազորությունները դադարելուց հետո այդ լիազորությունները ամբողջ ծավալով իրականացնելով, ինչը քրեական օրենսգրքի 300 հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով նկարագրվող ենթադրյալ հանցագործություն։ Այնուամենայնիվ, եթե գնանք ընտրությունների, ավարտելով մեր զրույցը, դուք ինչ ակնկալիքներ ունեք։ Ես կարծում եմ, որ ընտրությունը դա միայն քվեարկություն չի, ընտրությունը դա ընդհանուր մի համակարգ է, ինստիտուցիոնալ մի ամբողջություն, և դրա համար անհրաժեշտ է միջավայր, դրա համար անհրաժեշտ են փոխհարաբերություններ, ինչը որ Հայաստանում գոյություն չունի։ Հետևաբար այս պայմաններում կատարվող միջոցառումը ընտրություն անվանել չի կարելի։ Եվ ես առավել քան վստահ եմ, ձեռված խորհրդարանը կարճաժամկետ կյանք կունենա։ Ես նախ կարծում եմ, որ այս ընտրությունների ելքը արդեն իսկ որոշված է, այս ընտրությունների արդյունքները անկախ քաղաքացիների կամքից, մասնակցությունից, քվեարկությունից, արդեն տոկոսային հարաբերության որոշված է, և դրանք ընդամենը կհրապարակվեն հունիսի 20-ի գիշերը կամ 21-ի առավոտը, ակնհայտ է, որ քաղաքական համակարգի ոչ մի ուժ դրա հետ չի հաշտվի։ Որոշված ասելով ի՞նչ նկատում։ Ես նկատում ունեմ, որ արդեն պարզ է, որ Նիկոլ Փաշինյանը իր համար նա գրել է մեծամասնություն հաջորդ խորհրդանը։ Հասկացա։
Ու բնականաբար քաղաքական ուժերն չեն հաշտի, որովհետև իրական հասարակական տրամադրությունները այլ բանի մասին են վկայում, եւ չի բացառում, որ դա տանի նոր լարվածության, նոր բախումներ, ինչը հետ պատերազմ են Հայաստանում, կարող է ունենալ աղետալի հետևանքներ եւ մեր պետականության վերջնական կորստի։ Շնորհակալ եմ, պարոն Ղազարյան, մեր հրավերն ընդունելու համար։ Ես հուսամ, որ իշխանությունները դիվանագիտական ներկայացուցիչները այլ երկրների կլսեն ձեր խոսքը, փաստարկված մասնավորապես այդ համայնքի հետ կապված եւ ընդհանրապես Փաշինյանի վերջին գործողությունների մասով։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի Լեհաստանում Հայաստանի նախկին դեսպան Էդգար Ղազարյանը, ցտեսություն կհանդիպենք։